թվականի բյուջեի կատարման երկրորդ եռամսյակի հաղորդումը հաստատելու մասին։ Երրորդ, ներողություն։ Զեկուցող տիկին Ռուզաննա Թեմուրյան։ Արաքս համայնքի 25 թվականի երրորդ եռամսյակի բյուջեի կատարողականի հաղորդում, սկսենք եկամուտների մասով։ Հողի կատարողականի տոկոսները կազմում են տարեկանի նկատմամբ։ Հողի հարկ 118.3%, գույքահարկ շենք-շինությունների համար 75%, անշարժ գույքի հարկ 50.9%, գույքահարկ փոխադրամիջոցների համար 59%, տեղական տուրքեր հավաքագրվել է 144.6%, պետական բյուջեից դոտացիան տրվել է 75%, հողի վարձակալությունից Այսինքն տուրքերը, որ հավաքվել է 146, պարտքերն են բերել։ 27.5%, գույքի վարձակալությունից մուտքեր 91.7%, տեղական վճարներ 95.5%։ Այլ եկամուտները մի քիչ տոկոսային շատ բարձր է, չնախատեսված մուտքերն է, որ չենք կարող իմանալ տարվա ընթացքում ինչքան կհավաքվի։ Հիմա կարել է, մենք դրել ենք 1 միլիոն 470, բայց հավաքվել է 26 միլիոն։ Այսինքն աճուրդներից բաներից այդպես։ Այնտեղ հետ եկող գումարներ կան, օրինակ աջակցության գումարներ ունենք գալիս այդ դրա վրա, որ մենք պիտի տանք այդ սպանդանոցների համար։ Մեր եկամուտները չնախատեսված է, չգիտենք տարվա ընթացքում այս հոդվածի վրա ինչ եկամուտներ կան, որ նախորդ, հա, բոլորը գալիս է այդտեղ։ Մեր եկամուտների աղբյուրը հիմնականում չէ, այլ Այսինքն եկամուտ չի, բայց այլ որպես մենք միջնորդ ենք դրան, սենց Հա, գալիս է տեղը, Լուսամուծությունն ու այդ լուսամուծության ծրագիրը, որ կա, որ Սուրեն Երևանի բաները, մշակողները օգտվում են դրանից մի 270 հազարով, և սպանդանոցները, որ հիմա էկոնոմիկայի նախարարությունը ամեն մի գլխի խոշոր և ջրավարասուների մեկ գլխի համար 10,000 դրամ տալիս է։ Մենք ունենք այդպես մի հատ սպանդանոց Գրիբայետում, որը ամսական միջինացված մոտավորապես 5-6 միլիոն գումար է գալիս, տեղից նոր վերաբաշխում ենք անում։ Այսինքն գյուղացին չի տալի։ Չէ, գյուղացին 10,000 դրամը սպանդանոցի այլևս չի տալի, պետությունն է տալի։ Այսինքն մի հատ երջրավոր անասուն տավար մորթեց, ինքը այդ գումարը չի վճարում սպանդանոցին։ Մի հատի մասին է խոսքը։ Քանի հատ ուզում է։ Հա, այսինքն անցած տարի զարմանալի է, բայց մոտավորապես 700 քանի հատ մորթել են։ Այսպես 700 հատ, հա։ Մոտ 7 միլիոնի մորթել են։ Այդ բոլոր սպանդանոցներում է տենց։ Բոլոր սպանդանոցներում։ Եթե այդ ծրագրի մեջ իրանք ներգրաված են, ներառված են, այսինքն դրա համար պետք է դիմեն էկոնոմիկայի նախարարություն, եթե էկոնոմիկայի նախարարությունը ամեն ինչ իրանց նորմալ է, իրանց պետք է հավաստագիր։ Իսկ այդ շների համար փող չեն փոխանցում, անգամ շների համար։ Չէ, շների համար երկու բառով Մենք համարում ենք մեր դպրոցի վիճակը մենք կայարանում, անգամ երկու բառով ներկայացնեմ, ուրեմն մարզի համար, էդի նախագիծ է, մարզի համար ուզում ենք մի հատ այտենց տեղ հատկացնենք, ընդհանուր ամբողջ մարզի համայնքներով մի հատ շների պահպանման կենտրոն սարքենք։ Ինչքան էդի սենց քննարկման փուլում է, ինչքան կստացվի, էդի չեմ կարող այս պահին ասեմ, բայց այն որ այդ նախագիծը պարոն Արգիշտի Մեխակյանի կողմից ասվել է ու գործընթացի մեջ է, քննարկումների մեջ է, տարբեր փուլերում է, էդի կա։ Հիմա ասում ենք մոտավոր Բաղրամյանում էդի ավելի մեծ տարածքներ կա, նայենք ոնց կլինի։ Շների համար մենակ այդ կարող եմ ասեմ։ Մենք մի քանի անգամ մրցույթ հայտարարեցինք, այդ մրցույթի ոչ մասնակից կա, ոչ էլ այտենց կազմակերպություն կա, որ ասում է, այդ մի հատ կա, ինչ-որ քրեական գործ կա, դատական գործ կա, որ այտենց էլ չի մասնակցում։ Սեփական եկամուտների մասով համայնքը եռամսյակի նկատմամբ կատարել է 103.6%, տարեկանի նկատմամբ 72.6%։ Մեր եկամուտների մասով։ Հիմա ներկայացնեմ ծախսերը։ Տեղական ինքնակառավարում ծրագրով 49.5%, ընդհանուր բնույթի ծառայություններով 3.2%, գյուղատնտեսության ծրագրով 42.6%, ոռոգում ծրագրով 33%, բնական գազի ծրագրով 52.7%։ Այսինքն մեր նախատեսածից ենք այդքան արել, ինչ։ Հա, դրանք բոլոր սուբվենցիաները դրանց մեջ է, սուբվենցիաների մասով է, էլի կամ այդքան ցածր, հələ չեմ վերջացրել, ամբողջությամբ։ 3 հատ սուբվենցիա ոռոգման բանում, մի հատ այս պահին սկսվել է Արտիմետում 1-2 կիլոմետր, մի հատ 1.5 կիլոմետր Գրիբայդում է, երկուշաբթի կամ երեքշաբթի և մի հատ էլ ունենք բանում, ապագայում, չէ, Ակնաշենում, ներողություն, ապագայինը ջրահեռացում է, ոռոգում այդ երեքի ծախսերը, որ նորից անենք, պետք է հաստատ 100%-ը լինի։ 1-2 կիլոմետր Ակնաշենում է, 1.5 կիլոմետր Գրիբայդում, 1-2-ը Արտիմետում, որտեղ սկսված է այս պահին, մենակ Արտիմետը մոտավորապես կեսից ավել գործը արել է։ Եկող շաբաթվա մեջ են երկուսն էլ սկսել։ Իսկ մեր այգին ինչի՞ չի սարքվում։ Սուբվենցիան հաստատված է, բայց դրական եզրակացությունը չի եկել։ Ինքը հաստատված է։ Այլ դուք էլ ճշտեցիք Գրիբայդ այգի, ասեցի հիշեցի։ Այդ է նույն ծրագրի մեջ է։ Գրիբայդը մեկ էլ Արտիմետի եկեղեցու բակը նույն ծրագրի մեջ է։ Անկեղծ եմ ասում, այս վերջում նորից պարոն Խուդաթյանի հետ քննարկել եմ, եկել եմ երկու հարցով քննարկել, ասեց ոչ մի սուբվենցիա չի մտնում, բոլորը տողացվել են։ Ուղղակի առաջնահերթություն կա, այսքան մի բան։ Այսինքն այս տարի չի լինելու, թե այս տարվա մեջ տրվել է։ Չեմ կարող ասել, ես այդ հարցը չեմ կարող։ Չէինք որ ասել ոչ մի չի մնալ, այսինքն տարի, եթե 3-4 տարի հետո արել կամ չգիտեմ, այս մոտակայքում մի տարում չի սպասվել գործը, դե ուրիշ ձևով այդ տարածքը մեկ այլ մարդը միշտ եթե կարճ։ Չեմ կարող ասել, օրինակ, Հազարը հիմա երբ ասում եմ անելու է այդ ամեն ինչը, այսինքն զենքի մտածում 100 տարիների հատ է, իրավունք կլինի։ Այսինքն ժամկետ պետք է ասել, մի տարում կլինի, լավ առաջնահերթություն կա, 586-ը, լավ, իրենք առաջ են տալի, իրա, սենց ասեմ, փոխվարչապետի գրասենյակն է հիմնականում զբաղվում դրանով, իրան ովլի վաղն է կտա։ Հասկացան, փոխվարչապետի կարելի ասել, դիմել, ինչ նախընտրել եք, մարդիկ վիրավորում են, ես Չէ, գիտեք ինչ, Հակոբ ջան, մենակ էդի չի, մենակ էդ չի։ Կոնկրետ այդպես Հա, ես ասեմ, երկու խոս, երկու բան եմ ասեմ, օրինակ Գայի և Արաքսի մշակույթի տները, որ երկրորդ հարկերը վերանորոգել են, առաջի հարկերը չեն եղել։ Հասկանում ես, դրանց գումարները էդի դրություն է շատ նուրբ հարց է, այդ հարցի Ես ոչ մի բան չունեմ ասում, բայց ես իրենց նուրբ հարցը մարդկանց ասում են կլինի, եթե չի լինելու, ուրեմն համերգով է մի քիչ հստակեցնել։ Այդ մարդիկ ուշադրություն զգան, այդ մարդիկ շնորհակալություն զգան, որ իրենց շնորհակալ են, ոչ թե ասենց գցեն, ոչ մի բան գցած չի, Հիմա այդ տարածքը գցած է, հազար է։ Չէ, չէ, չէ։ Ինչու՞ չէ, եթե նայեք, Չէ, գցած, տարածքը այսինքն մեր այսինքն կողմից, մեր կողմից գցած չի, այսինքն այն չի, որ Հիմա մոռացել ենք կոնկրետություն չկա, չէ՞, մոռացել, բայց կոնկրետություն չկա, ասել կլինի, բայց երբ կլինի։ Եթե էլ եմ ասում, պիտի մի տարի, երկու տարի ձգվի, եթե ես էլ կամ էլ եթե տարածքը մաքրեն, կարգի բերեն։ Հստակեցնենք սա։ Հստակեցնենք։ Ճանապարհային տրանսպորտը կատարվել է 23.6%։ Աղբահանում ծրագրով 74 Ճանապարհային տրանսպորտը որն է։ Դա ասֆալտապատումները, էլի, ճանապարհների հետ կապված աշխատանքները։ Բոլոր աշխատանքները դասակարգված ամեն մեկը իր ծրագրով։ Այսինքն էլի հիմա ճանապարհները Արտիմետում, հա, Արարտաշենում, Հայկաշենում, չգիտեմ, շատ-շատ ասֆալտապատման աշխատանքներ ունենք, Գայում, Մայթեզրերը, դրանք սա դրա մեջ են մտնում, էլի, Ճանապարհների հետ կապված։ Ջրամատակարարում ծրագրով 27.8%, փողոցների լուսավորում ծրագրով 52.8%, բնակարանային շինարարություն և կոմունալ ծառայություններ ծրագրով 17.9%, հանգստի և սպորտի ծառայությունները 7.6%, գրադարանների մասունքը 41.5%, մշակութային տներ, ակումբներ, կենտրոններ 31.9%, այլ մշակութային կազմակերպություն ծրագրով 36.1%, նախադպրոցական կրթություն ծրագրով 62.4%, արտադպրոցական դաստիարակության ծրագիրը կատարվել է 58.7%, հատուկ սոցարտոնություններ, սոցիալական ծրագիրն է, սկզբից մեծ գումար էին։ Էսի երրորդ եռամսյակի մասն է։ Երրորդ, 43.8%։ Երրորդ եռամսյակը նախադպրոցական, արտադպրոցական 58% է արված։ Դե այնտեղ աշխատավարձ է, էլի միայն ուրիշ բան չկա։ Հետո ծախսեր էլ կա, որ չի արվում, կարևոր ծախսերը անում են, մենք նախատեսում ենք, բայց անհրաժեշտության դեպքում նոր ծախսերը կատարվում են։ Նախադպրոցականն է, թե Արտադպրոցական։ Արտադպրոցականն է, այսպես։ բան, արվեստի դպրոցն է։ Արվեստի դպրոց է։ Գայ։ Այնտեղ սնունդ չունեն։ Ուրիշ ծախս Չէ, Չունեն սնունդ։ Ընդհանուրը ծախսային մասով կատարել ենք բյուջեն 38,6%։ Հարցեր կան Երևանում։ Ովքեր են կողմ հաստատենք երրորդ եռամսյակի կատարողականը։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիր մարզի Արաքս համայնքի վարչական տարածքում 26 թվականի տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերը սահմանելու մասին զեկուցող կառավարության անձնակազմի կառավարման տեղեկատվական տեխնոլոգիաների բաժնի պետ Մարիա Ազատյան։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության պարոն քարտուղարի 2025 թվականի դեկտեմբերի 26-ի դրությունը, պետական կոնսոլիդական եզրակացությունը Հայաստանի իշխանությունը որոշում է սահմանել Հայաստանի Հանրապետության Արմավիր մարզի Արաքս համայնքի վարչական տարածքում 2026 թվականի համար տեղական տուրքերի դրույքաչափերի համաձայն հավելված 1-ի, սահմանել Հայաստանի Հանրապետության Արմավիր մարզի Արաքս համայնքի վարչական տարածքում 2026 թվականի տեղական վճարների, ինչպես նաև օրենքում չներառված տեղական վճարների տեսակները և դրույքաչափերը համաձայն հավելված 2-ի։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման հաջորդող օրվանից և ծառայում է 2026 թվականի հունվարի 1-ից ծագած հարաբերությունների վրա։ Ուրեմն, հարգելի ավագանիներ, տեղական տուրքերի և տեղական վճարների մասով այս տարի նախորդ տարվա հետ համեմատած ոչ մի փոփոխություն չենք կրել։ Տեղական տուրքերը և տեղական վճարները, մանկապարտեզի վճարները ամբողջությամբ մնացել են նույնը։ Ովքեր են կողմ։ Չորրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ղեկավարի 26 թվականի վարձատրության չափը սահմանելու մասին։ Զեկուցող Անգելա Մուրադյան։ Հիմնավորվելով տեղական կառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետի և 25-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետի պահանջներով համայնքի ավագանին որոշում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ղեկավարի 2026 թվականի վարձատրության չափը սահմանել 642 858 դրամ։ Որոշումը ուժի մեջ է մտնում հիմնական պահից։ Նախկին ինչքան է։ 574 հազար քանի հարյուր դրամ։ Բոլոր համայնքապետարանի աշխատակազմի և ենթակա կառույցների բոլոր աշխատողների ՀՈԱԿ-ների աշխատավարձը 10%-ով ուզում ենք նախագծա բարձրացնել։ Ովքեր են դեմ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ղեկավարի 26 թվականի վարձատրության չափը սահմանվի նշված չափով։ Դեմ մարդ կա։ Դեմ եմ։ Այսինքն մենք 3 տարի է, արդեն 4-րդ տարին է սա, առաջի տարին է, ասում ենք, այս տարի գնանք ով ա ոնց աշխատում, ըստ այդմ կհանենք կամ չգիտեմ, չենք պարտիվա տրիկանել, բայց ամեն տարի բարձրացնում են դրոյթը, մարդիկ չեն աշխատում։ Ինչ։ Չէ, այսինքն դե տալիս ենք բոլորին ենք տալ, այսինքն լավ աշխատողը չի գրավվում, վատ աշխատողը չի պատժվում։ Դրա համար էլ լավ աշխատողը ասում է, ինչ սա պետք է չճղեմ, վատ աշխատողը ասում է, մենք ստանում ենք։ Հիմա նորից մի քանիսը լավ են աշխատում, իրանցը կոնկրետ բարձրանալի է, այն չաշխատողներն էլ դա բարձրան։ Ես առաջարկում եմ, բերեք սահմանեք, ով որ լավ աշխատում, ով որ լսում էլ արեք, ով ումից որ գոհ են, իրանցը պարգևաճարի տեսքով տան, ու չի թող չտան ոչ։ Ինչ է, հիմա մի հոգի, երկու հոգի լավ են աշխատում, դրա կամ չգիտեմ, հինգ հոգի լավ են աշխատում, ասես 15 իրանց տեղը ստանում։ Իմաստով դա։ Ես դեմ եմ, իմ առաջարկը է դա, ժողովուրդ, եթե համաձայն եք, մեխանիզմ դնենք, լավ աշխատողի խրախուսում ենք, կրկնակի աշխատավարձ տանք, ով որ լավ աշխատում, խրախուսենք, որ մյուսներն էլ լավ աշխատեն, բայց ընդհանուր համատարած բոլորին է բարձրացնել։ Եվս մեկ անգամ դնում քվեարկության, ովքեր են դեմ։ Ես դեմ եմ։ Չորս դեմ, մնացածը կողմ։ Հինգերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքապետարանի աշխատակազմի Ոչ մեկը կողմ չի, հա, լավ աշխատում։ Ենթակայության Աշխատավարձ չէ, հիմա 10 Այսինքն հիմա լիքը մարդիկ կան, ընկեր Համոյան, նստած ոչ մի բան չեն անում։ Կարելի է վարձավճարը այդ ձևով, այդ քո ասած տարբերակով, բայց այդ 10%-ը Ինքը տարի բարձրանում է 10%։ Հասկանում իրանց ով լավ աշխատի բարձրացնում։ Դե հիմա որոշումը վերաբերել է դրան ու հաջորդիվ վազել ասել, որ բոլորին ուզում ենք բարձրացնել, ես դեմ եմ, որ բոլորին բարձրացնել։ Եթե լավ աշխատողներին մեկ տարի ասնեն, ոչ մեկ չեն խրախուսում։ Խնդրեմ։ Կոնկրետ այդ 1000 եվրոն, որ ես բարձրացավ, ես ի սկզբանե դեմ էի 30%-ին, նույնիսկ իրեն գնացած 10%-ին։ Ես համաձայն էի 30%-ին։ Ուղղակի երևի այդ հարցը արծաթը հարցի հետ տիրոջը չի մոռացել։ Այն որ եթե նայենք մեր կառավարությունը ինչ անում, որտեղից է գալի այդ գումարները, ինչքան են ծախսում, ինչի համար են ծախսում, ինչ չենք ասում։ Համայնքը լավ էլ աշխատում է, կոնկրետ համայնքի համար չեմ կարող ասեմ, աբսուրդային վիճակները հանած կարող են աշխատել։ Բայց ասենք հիմա ես նաև տեսակցիկին ասեմ, կառավարության ղեկավարին դիմեմ ես։ Այդ իրա պաշտոնյաները, տեղակալները, որ այսքան գործումների են գնում, կրկնակի եռակի աշխատավարձ են ստանում, ում հաշվին են գնում, ում համար են գնում։ Այսօր այստեղ համայնքապետարանները դարձել են մի հատ թիրախ, բայց ինձ էլ չի ջոկում, որ այս թիրախավորված մարդիկ իրանց քամակն են պահում, ոչ թե ուրիշ բան։ Կարեն եք, Վարդապայսյան, կորեկտ, կորեկտ եմ ասում, եթե ինչ-որ տեղ կորեկտ չեմ, կարող եմ հարցերը իրանց լուծել։ Գիտեք ինչ է, ասենք ես էլ մարդիկ այնտեղ նստած կեսը հրաշքները թողած, կեսը չգիտեմ ինչ, իրանց է դրել են եսին ինչի տեղ, մարդ են ման գալի, որ մի բան գրի, հետևից իրանք պատասխանեն։ Եթե աշխատանքի ոչ չի։ Կոնկրետ հիմա ասել նստածները, ով ինչքան կարող է, այնքան աշխատում է։ Ես մեր իմ համայնքի ղեկավարի, վարչական ղեկավարի աշխատանքի շատ ունեմ։ Շփվում եմ, տալիս եմ էլ, առնում եմ էլ իրանց հետ։ Եվ այդ մի հարց է քննարկվել այդ հանցագործության դեմ։ Էլի այդ հասցեատերը ոչ թե ես եմ, ոչ թե Ղազարյանը, ոչ թե նստածները, այդ հասցեատերը այնտեղ է նստած։ Տիկին ներքին գործերի նախարարը։ Ինքը մենակ մանինջուր սկսել բանը համար է, մնացածի պա ինքը պատասխան։ Այսինքն վարչական ղեկավարը համայնքապետի գյուղում որ կար չկա։ Լավ, հիմա այս մեր գյուղում ինչ որ ձեր գյուղում լավ է աշխատել։ Հա, շատ Դե բերեք ձեր գյուղապետին ներկայացրեք, որ լավ աշխատում, պարգևավճար տան։ Դե ուրեմն մի ասա, որ ուրիշ գյուղը չեն աշխատում, պետք չի որ ավելի ստանան։ Աշխատել, չեն աշխատել։ Դե ես դու լսեցիր իմ առաջարկը, թե որ ես եմ առաջարկում դեմ ես։ Այսինքն ասում եմ, նայեք, ով որ լավ աշխատում, եթե 10-ից 9-ը լավ են աշխատում, տանք այն մեկին չտանք, որ այն մեկն էլ փորձի լավ աշխատի։ Ինչ չի ծնվում, այդ քո ասած առաջարկը կաշխատի մեր պարագայում։ Այսինքն, եթե Այսինքն չի աշխատի։ Հիմա որ ավել փոխան կաշխատի, բարձրացել ենք երկու անգամ։ Ինչ ենք աշխատել, ինչ ենք բարձրացել։ Երկու անգամ բարձրացել ենք, ինչ է, դասատուի շատ գործ են անում։ Չէ, վախի Մանկապարտեզի շատ գործ են անում։ Կարող է շատ են անում, ինչ Շատ չեն անում։ Եթե այսօր մանկապարտեզի դայակը կարող է, չգիտեմ, 70 հազարով աշխատի, վարչական ղեկավարը 200 հազարով, այդ իրանց աշխատանքը կարող անեն, որը շատ է, որ չեն էլ անում։ Ես էլ եմ ուզում համեմատական տանեմ ստե վարչական ղեկավարը, եթե վերևները նստած մարդկանց միջև։ Ասեմ դրանք ինչ են անում։ Դա վերևի նստած մարդիկ վերևին են աշխատում։ Մի րոպե։ Ինչ են անում որ դրանք։ Վերևի նստած մարդկանց, թող վերևի նստած մարդիկ քննադատեն, պատգամավորները, խոսակցականները։ Հակոբ ջան, մենք մեր համայնքի բերենք տերը լինենք, մեր համայնքում որ լավ չաշխատի, ամեն մեկը թող իր այդ վարչական տարածքին տերը լինի։ Հետո մնացածի հարցը լավ, որ կոնկրետ մեր պարագան շատ լավ։ Առաջնորդ շատ որ լավ է։ Չես լսում ինչ եմ ասում։ Բերեք, բերեք այդ մարդու խրախ։ Հիմա օրինակ մեծ, ես ասում եմ Արժան, այսօր հա Մեծամորի գյուղապետին բերես, նա տենանք այդ մարդը, вообще ինչ ա անում այնտեղ։ Կնոջը նշանակել են Ղազարյան, այն անգամ էլ ակտիվ խոսակ չլա։ Մարդը հելնում աշխարհ, ես ինչ ա, բանա, բուդկա է, մի հատ չեմ հասկանում։ Դե այսինքն ով որ գործ է, դու ինքը ելնի աշխատի, Ղազարյան։ Այսինքն եթե աշխատում, արել է գնացի, կամ եթե կինն ա, թող կինը գա, մարդկանց հետ շփվի, լսի խնդիրները։ Ես չեմ ասում, ուղղակի իրանք ինչի համար ավել են ստանան։ Այդպես չի, որ չի շփվում, այդպես չի։ Ղազարյան, լիքը մարդկանց հետ չի Նայեք, ես ձեզ ասեմ, նայեք, այդ ենթադրենք ջրագիծը, այսօր ուղղակի կնոջ փոխարեն մարդն ա գնում հետևում, այսքան մի բան։ Հասկացա, գնում հետևում, բայց խնդիրները չեն լսում, չէ՞։ Խնդիրների լուծում չեն տալի, չէ՞։ Այսինքն ինչ է նշանակում, ասում ախպեր, ի՞նչ եք դիմում վարչականին, ինձ եք զանգում, ասում ախպեր, 10 անգամ դիմել ենք, որ բան չի փոխում, հետա 100 անգամ դիմել ենք։ Այսինքն Ղազա, ես ուզում հասկանամ, վատ աշխատողների, որ չեն Մի հատ բերեմ, չգիտեմ, թեկուզ անվտանգի տեսքովիկից տան։ Հակոբ ջան, օրինակ, օրինակ Զանգեն, ձեզ զանգող չի եղել։ Չէ, ոչ մեկ։ Դե որ չի եղել, ինչ ասեմ, հիմա ես չեմ ասել։ Դրա համար եմ ասում, եթե հարցի լուծումը տնամ, որ դուք եք տվող, ձեզ կզանգեն։ Այդ մեր վարչական ղեկավարն է բերել։ Դուք ո՞նց եք բարձրացնում։ Դե չգիտեմ, պետք է արդեն իմ խնդիր չէ, ձեր խնդիրն է։ Տիկին Գարեն, ձեր խնդիրն է։ Հիմա մարդը ինձ դիմում ասեմ, գնացեք տիկին Գարեն, գիտեք, կամ գնացեք, ես չեմ։ Չէ, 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 ձեր խնդիրն է, դուք բարձրացրեք։ Կարևորը հարցը լուծի իմ համար, հիմա կարևոր չի, ես եմ բարձրացնում։ Հիմա Ղազարյան, դուք առաջարկում եք, որ բոլորի աշխատավարձը ստաբիլ բարձրացնենք, ինչի համար։ Առաջարկեք, ով որ լավ աշխատեն, որ չգիտեմ, մանկապարտեզ դայակը լավ աշխատեն, բերեք ուրիշ ձև իրան բարեփոխ վճարենք, որ մյուսը լավ աշխատի, չդնենք այն լավ ու վատ սարինը բարձրացնենք։ Այդ համաչափությունը շատ դժվար է պահել, այդ լավ աշխատող, վատ աշխատող, ասենք, մանկապարտեզի տնօրենը, օրինակ մանկապարտեզին բերել տնօրենը, տնօրենն է, չէ, իմանում ով է լավ աշխատում, թե վատ աշխատում։ Հիմա այդ տնօրենը նույնը վերաբերում է նաև ինձ համայնքի վարչական ղեկավարների մասով եմ ասում, ասենք վարչական ղեկավարներից դուք բողոքում եք, բայց քանի անգամ, ոչ թե քանի անգամ, Ես չեմ բողոքում, հազար ես ոչ մեկի չեմ, ես ճիշտը ասում եմ, իրաց դերն եմ ասելու։ Ես իրաց ճակատին ասում, էսի բողոքել չի, ճիշտը ասել է։ Այդ մի հատ տարբերակ է իրաց, որովհետև ես բողոքում Ես եթե Հակոբ ջան, եթե խնդիր եմ տենում գյուղում, առաջի հերթին վարչական ղեկավար, որ լավ չես աշխատում։ Այսինքն ասել չեք տեսնում ոչ մի խնդիր գյուղում։ Որտեղ, որտեղ։ Ցանկացած գյուղ, օրինակ Հայկաշենում, Մեծամորում, մեր գյուղում, Ասենք ինչ հասարակ լավ չի, վառում է, երկու ամիս չեն փոխում, ասում են համայնքապետարանը չի տալի, ասում սուտ են ասում։ Համայնքապետարանը չի տալի, այդ մի հատ մրցույթ ունենք կայացած, մի րոպե այդ մեքենան կանգնած է, այտենց մի Ղազարյան, հիմա մի օր դու փնտրում ասում, տես ամսի 10-ից, օրինակ, ամսի 10-ից հոսանքը չի աշխատում։ Հիմա վարչական ղեկավարը լավ աշխատում, թե վատ։ Ես ասում եմ, ամսի 10-ից չգիտեմ, բայց երբ որ Չէ, մարդը ասում է, իրաց հայտնի լուստական է, իրաց Իրա լուծելու հարցն է, այլ Չէ, այսինքն, մի րոպե, ով պետք է խնդիրը դեպի։ Ինձ ասել ա, ոնց եմ տրվում, ինձ Բայց չի լուծվել, չէ։ Ես որ 16-ն է։ Ես էլ ասել եմ, գնացեք, բանը առեք, ինչ է անունը, կոչը առեք, բերեք, փոխեք, Փոխել է։ Միսակյան։ Ղազարյան, դու էլեկտրիկ չես, որ դու իրան ասես կոչը, դու իրան ասես խնդիրը վերացրել։ Դու իրան խնդիրը բա վերացրել է։ Հիմա այդ վարչական ղեկավարը լավ է աշխատում, թե չի, որ օրինակ երկու համոզված լույս չկա վեց օր։ Եթե վերացած չլիներ, իսկ նման նորից կասել, բայց չեմ կարող։ Ես խաբում եմ ձեզ։ Չէ, չէ, չեմ ասում խաբում եմ, բայց հիմա հարց եմ տալիս, ասում եմ, ես ոնց իմանամ, որ այդպես է։ Օրինակ, այդ մարդը լավ աշխատում, թե չէ։ Մի ամսից ավելի ասում է, Վանշիկ, այդ բանը մաքրեք։ Կան խնդիրներ։ Անցում է, ձեր երեխեն չի երթում այնտեղից։ Մեր երեխեք, իմ էլ չի երթալ, ես կոնկրետ այդ իմ երեխեք շատ մամա, ես ապրել պտտցնում եմ։ Լիքը երեխեք, մանկապարի 10 գիծ են ասում, փորձանք ամեն օր, դե փորձանք, ասեմ, ապրել։ Գետնանցումը մեծ կա, չեք կարող մաքուր պահել։ Հակոբ ջան, Ասում եմ, լույսերը կան խնդիրներ, որ մի օրվա, երկու օրվա չի։ Այսինքն, այդ խնդիրը քանի ամսվա է, Որը։ Եթե դուք այդ հոսանքը Գետնանցումը, ասում եմ, ինձ ասել է, մոտարապես Չէ, Ղազարյան, քանի օր, քանի րոպե է խնդիրը, Որը։ Այդ գետնանցումը մաքրելը, լույս կախելը։ Չէ, հասկանանք ոնց ենք անում, այս կամ մի բան։ Հասկանալ է, քանի րոպե, քանի օրվա խնդիր, որ հասկանալ։ Մեկ երկու։ Այ, ամսի ավել է ամսի, Ղազարյան։ Ասում եմ, ինձ Հիմա լավ աշխատում, թե չէ։ Այսինքն, եթե ինքը մի ամիս առաջ ասել եմ, չգիտեմ, մի շաբաթ առաջ ասել, լավ աշխատում, թե չէ։ Եթե բերեք սա, բացում բերեք, բացացեք սա, ինչ ա։ Մեր փողերը բերեք տանք, ես ասում եմ, այն որ սրտացավը համայնքի համար վիզա դնեմ, գալիս է, այդ հիմա խնդիրները լուծում է, մարդը։ Նաև սա ոչ թե խրախուսանքը, այլ բան է, որ մարդը սկսի, եթե ձեր ասելով վատ է աշխատում, սկսի ավելի լավ Այսինքն, եթե մարդը 240,000 վատ աշխատում, 270-ով լավ աշխատի։ Եթե տարբերությունը ավելի լավ է, մեկը ավելացնում։ Իսկ եթե տենա որ լավ աշխատողը խրախուսում է, ով դեսի, ես բոլորին եմ ասում, եթե տենա լավ աշխատողը խրախուսում է, դե ուրեմն փոխել այդ մարդը, 3 տարի ասում են, 3 տարի ասում են, ասում են, տարվա վերջում ով չաշխատավ, կփոխեն, դե փոխենք, լսան լավ։ Իմ համայնքի ղեկավարի համար խնդիր աշխատում է։ Մեր համայնքին էլ գոլիմների աշխատում է, բայց դիք օրինակ Մեծամորին вообще չի աշխատում։ Ես մի հատ մարդ չեմ տեսել, որ ասի ախպեր մտա համայնքապետի մոտ իմ հարցը։ Գիտեք ոնց է, բաներ, ոնց որ այս մեր խոշորացված համայնքի ղեկավարները, մարզպետարանի աշխատողները մի հատ խնդրով վերցնում ես, ասում է վերևից է, կառավարությունից է, եկել մեր հարցը։ Նույն ձև իրանք են, ասում ես, ասում է համայնքի ղեկավարից, համայնքը չի տալի։ Գիտես ինչքան մարդ եմ ասել, արա, համայնքը լիքը լամպուշկ է կարած, դրանց ով է ասում, որ համայնքը չի տալի։ Ավասար ջան, որևիցե մի տեղ, որևիցե, դու ես այդ ոլորտը ղեկավարում, սենց ասեմ, որևիցե մի տեղ, որ խնդիր անում, քանի օր է տևում այդ խնդիրը, ասենք, վթար։ Պարոն Ղազարյան ջան, վթարը ասածը հարաբերական է, էլի, օրինակ, երեկ 6 յուղ վթար ենք ունեցել, ես չի վերաբերում այն գյուղերին, չի վերաբերում այն վթարներին, որտեղ որ սիփ են գցում, որտեղ որ բան են գցում։ Երբ վթար չի վերանորոգում է։ Հա, դա վերանորոգում է։ Հա, վառված լամպուշկա ալնում է, կարա այդպես մի շաբաթ տևի։ Ինչի համար, Արո ջան, եթե լամպուշկա շաբաթ տևելու իմաստը։ Արո ջան, ասեմ մի շաբաթ որտեղ կտևի։ Օրինակ, երեկ 6 յուղ վթար ենք ունեցել, մի հատ լամպուշկա չի եղել, մի վթարը խոսքի 3 փողոց լույս չի եղել։ Այդ մարդը գնացել է մի սուտկա վթարը մանա եկել գտել է, հիմա եթե այդ մի լամպուշկան փոխի, ախպեր, այդ իրենց հարցը չի, այսինքն գյուղում, ցանկացած գյուղում էլ էլեկտրիկ կա։ Սա վարչական ղեկավարն ասում է լամպուշկը մեր փոխենք, մենք էլ ենք փոխենք։ Այս բան համայնքապետարանը չի տալի, այսինքն ինչ է նշանակում համայնքապետարանը։ Հիմա լամպուշկա չունենք, հիմա բանը ինչ է, լեդեր է։ Այդ նկատում է, դե Հակոբը լամպուշկա որ ասում է լեդերի հետ է։ Հա, ինչ որ ասում է, լույսը վառվել, ասում փոխեք, ասում է, համայնքապետը մի շաբաթ ասում է, հիմա համայնքապետը տալիս է, ասում է, լավ չի Այդպես օր չկա, այդպես օր չկա, որ լուսավորության հետ կապված այդ մեր շահով կազմակերպությունը, այդպես օր չկա, որ չաշխատի, այդպես օր չկա։ Հա, բայց խնդիրներ շատ ենք ունենում։ Ոչ միայն ես կարամ երեք բանով գյուղերի անուններով ասեմ, որ վթարներ կա։ Ամենաշատ նախկինից քաշած բաներն ա, գծերն ա, որ հիմա հնեցել ա, քամու հիմա սա փոխում ենք, սարքում ենք, սա Որ հիմա այլ որ մի անգամ սա չկարայի 5 տարի տեղ է լրիվ փոխել է։ Բայց ինչ վերաբերում է, որ խնդիրը հասավ Նավասարդյանին, Նավասարդյանը ասեց, էսի 10 օր։ Ղազարյան, որ խնդիրը չի հասնում, ում է գնա։ Չէ, մի րոպե, եթե այդպես մարդիկ կան, ես խնդրած կնեմ, այ բոլոր ազգաբնակչությանը, իմ համարը բոլորին հասանելի է, բոլորը զանգեն ասեն, մտել եմ, օրինակ եմ ասում, էս ինչ վարչական ղեկավար։ Դա հիմա ես ասում եմ, Արմենը ինչ հարց է դրել, չի լուծել։ Ասել ջրի, ջրինը տեղյակ է։ Ջրինը լույսին է, լույսը։ Լույսը մի ամիս առաջ եմ ասել, խիա մի շաբաթ առաջ քեզ ասել։ Որը։ Է, բանի, ինչ է, գետնացման հարցը։ Գետնացման հարցը։ Մի ամիս է, այ որ քեզի ասել։ Իսկ ինչ վերաբերում Մեծամորի լուսավորությունը, քանի փողոց է բերել։ Պարոն Ղազարյան, 4, 5 փողոց, մի 10 օր առաջ են փոխել, հանդե ասել են խնդիր չկա, նոր 5 փողոց, նոր քանի փողոց են Մեծամորում անցկացրել։ 5 փողոց նոր 5 փողոց, օքեյ։ Քանի փողոց ունի, որ պիտի անենք։ Մեծամորը հին լարերով մնացածը կա, ուրիշ փողոց չկա, որ նոր պետք է անենք, սա լուսավոր։ Մեր մրցույթը ջրառատով, դուք ոնց որ ես չեմ ասում, լույս չեն քաշում մենք։ Ասում որ խնդիրը առաջ է, ինչի՞ համար այդ խնդիրը 10 օր լամպուշկին չի աշխատում։ Ես խնդրած կլինեմ, նորից եմ կրկնում, խնդրած կլինեմ մեր ազգաբնակչությունը խնդրի։ Մեր չի ազգաբնակչության, վարչական ղեկավարը նրանք է, որ ձեզ դիմում են արագ արձագանքել։ Էդ ա պետք է անել, ամեն մի խորհրդակցության ժամանակ իմ առաջին հարցը սա է։ Օրինակ, որ նոր սկսել էին նիստերը, վարչական ղեկավարը սիրում գալի նստել, չեն գալի նստել։ Ինչ են գալի նստել, որ մարդուն ասենք, ախպեր, էս մի խնդիր է, ինչ ես գերեթում լուծում եմ, որ մյուս անգամ այդ մարդը հետագա, որ ստեղ իրեն չասեն, ինչ է։ Ինչ են գալի։ Ավելի արդյունավետ կլիներ։ Ինչի համար չեն գալի։ 10 անգամ առաջարկել է, վարչական ղեկավարները թող նիստի ներկան։ Ասեմ ինչին է։ Խնդիրը բարձրացնեն։ Եթե շատ եք ուզում, կլինի, եթե կլինի, ես Չէ, իմ աշխատանքի համար իմ հորդում չեմ տանում իրանց։ Չէ, ժողովուրդ, ես ուզում եմ որ գան նստեն, իրանք իրանց խնդիրը ոչ թե ես մի տեղից ինչ լսել եմ, խոսամ, ով ինչ կարող 10-ից մեկն է ինչ հասնում։ Մարդիկ իրանց խնդիրները բարձրացնեն, դուք ասեն ավագանյան ջան, մեր խնդրում էս խնդիրը կա, պետք է լուծել, եկեք քննարկենք լուծենք։ Բարձրացնելու համար թող գան իմ կաբինետ գան, ստեղ բարձրացնեն։ Իրանց բոլոր Այսինքն դուք մենակ դուք որոշեք ինչ Ոչ, ոչ թե ինչ Թող ստեղ խոսան, մենք բոլորը որոշենք լուծենք, ինչ լուծենք։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, ասենք խնդիր բարձրացված վարչական ղեկավարը, եթե որևէ մի վարչական ղեկավար կասի, ամենաշատը ես կասեմ ժամանակի հարց է, մրցույթ եւ այլն եւ այլն։ Երբեք ոչ մի վարչական ղեկավար չի ասի, Ղազարը ինձ ասել է, փող չկա։ Ասում որ բանը, համայնքից է ուշանում։ Համայնքից ուշանում է, Հակոբ ջան, հիմա այդ ջուրը դուք ասում եք ուշացել է, բայց ջուրը ասում եմ, ջուրը 3 ամսում չեն քաշում, ամոթ է։ Մարդու խմելու ջուրն է, ծալվել է, ցեխ է լցվում մեջը։ Չեն կարող նորից են քաշել։ Հա, բայց դրա համար ժամանակ։ Ժամանակ, 3 ամիս։ 2 ամիս տևում է։ 2 ամիս որ դեպից ասեն ժողովուրդ, ստեղ մրցույթ է, ոչ թե ասեն 2 օրից, Այո, ասել եմ, եթե դիմաց է, եթե ռուբեկ չունեմ, եթե ես ռուբեկ չունեմ, ասում եմ, ես կամ տևելու է։ Հիմա մենք նախատեսում ենք, ինքը բաներ, ասում են նախատեսենք, կնի կծախսենք, ռուբեներ նախատեսենք, արեք, Արել ենք, տարվա գլխին արեք։ 6 կիլոմետր, որ 9 կիլոմետր էինք արել, դրա հետ էլ ենք արել, հիմա էլ 4 կիլոմետր, 5 կիլոմետր հիմա էլ ենք անում այս տարվա համար։ Մենք չի որ չենք անում։ Խոսքը ժողովուրդ, ես առաջարկում եմ, լավ աշխատում եմ, ուզում եք կրկնակի վարձատրենք, բայց համատարած Բայց համայնքային ծառայության օրենքում նույն աշխատող մարդիկ չափ ստանան։ Չափ ստանալ չեմ, աշխատանք չեմ ասում, կեսին բարձրացնենք, կեսին չեմ ասում, հետագա պարգևը 13-րդ աշխատավարձ լավ աշխատողին։ Այսինքն մենք պիտի 4000, 40000 կամ 20000 ավելացնենք իրանց աշխատավարձը։ Տարվա մեջ անում է 240,000 բերենք, մի աշխատող, ով լավ կաշխատի տարվա դրվածքով 8 ամսից ավել է, բերենք լավ, երրորդ 10, երրորդ 8։ Ես այդպես եմ առաջարկում։ Շարունակեք։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 11-րդ հոդվածի առաջին մասի 28-րդ կետով, 28-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետով, 34-րդ հոդվածի 3-րդ մասի 4-րդ կետով, հիմք ընդունելով համայնքի ղեկավարի առաջարկությունը, համայնքի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքսի համայնքապետարանի աշխատակազմի աշխատողների 2026 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելվածների, հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքսի համայնքի վարչական տարածքում գտնվող մանկապարտեզների աշխատողների 2026 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելված 2-ի, հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Գահի արվեստի դպրոց սուհակի աշխատողների 2026 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելված 3-ի, հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի վարչական տարածքում գտնվող մշակութային հաստատությունների աշխատողների 2026 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելված 4-ի, հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Արաքսի կոմունալ սպասարկում և բարեկարգում ՀՈԱԿ-ի աշխատողների 2026 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելված 5-ի, հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքսի բժշկական ամբուլատորիա ՀՈԱԿ-ի աշխատողների 2026 թվականի քանակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը համաձայն հավելված 6-ի։ Նույն որոշումը ուժի մեջ է Մենք չենք տալու։ Մենք չենք տալու, հա։ Դրույքաչափեր։ Համայնքային Դու ինչ որ փոփոխություն կա, որ Հաստիքների փոփոխություն չկա, բայց 10% ինչպես նշվեց։ Հաստիքների փոփոխություն կա, Դրույքաչափերի ավելացնում եք 10%-ը։ 10% ժողովուրդ բարձրացնեք, թե բերեք քննարկենք, մեխանիզմ գտնենք, լավ աշխատողին վարձատրենք, ձեր համար էլ ավելի լավ կլինի, հազար ավելի հեշտ կաշխատեք։ Ես տենց եմ առաջարկում, 10, սա տարվա կտրվածքով իրենք պիտի ստանան 250,000 ավել, բերեք իրենց մի աշխատավարձ ամեն նոր տարվա դեմ, ով որ լավ աշխատում, կանչեք, շնորհավորեք։ Ո՞ւմ ա վերաբերում, վարչականներին։ Մենք վարչական Համայնքային Հաշվապահին, վարչականին, բաժնի սա, ով որ գործը լավ անեն, բերեք խրախուսեք, այսինքն եթե դուք բերեք մեկին խրախուսելու, ես գնամ այդ մարդը լավ չաշխատի, ասում ես սուս չեմ, ասում եմ բանտը, այս մարդը էս թերացումներ ունի, ինչի համար այդ մարդը։ Չէ, Այս մարդին լավ է բանը պարգևատրել, մենք էլ ունենք ծախսենք, շնորհավորենք, միջավայր ստեղծել, հասկանում եք։ Պետությունը աշխատողները լավ են աշխատում, թե չէ, Ինչ։ նվազագույն աշխատավարձը չէ, բարձրանում, պետությունը հաշվի չի առնում։ Այո, այն նվազագույնը չափում եք ստիպված բարձրացնելու։ Դա իրավասացիան Չէ, այսինքն դուք ունես ուրիշ բան եք ասում, вообще սա այդ բան չի ասում, եթե մինիմալ Եթե մինիմալ աշխատավարձը բարձրացնում, այսինքն, հա, Աշխատողի աշխատանքը գնահատվում է պարգևատրումների, հավելագրումների հետ եմ ասում, երեք ավաշանողներին խրախուսենք։ Շատ Չէ, մի րոպե, լավ աշխատողին 500,000 էլ է քիչ։ Որովհետև ինքը կարող է լավ, իր լավ աշխատելով, օրինակ 10 միլիոնանոց գործը նենց անի, որ նորից խնդիր չտել։ Բայց վատ աշխատողը 10 միլիոն կարող համայնքը փող ծախսի, այդ գործը նորից գլուխ չգա։ Իր վատ աշխատելու շնորհիվ։ Դու կարող ես զանգված սահմանել լավ վատ Չեմ կարող, կարող մեկ էլ սանտա գրել, Երբ որ անես, երբ որ այդ անես, ասում մնացածը շատ հեշտ կլինի, ընդհանրակ ասելը չի։ Այսօր օրինակ ասում Ինչ չափանիշներ։ Մենակ ոնց ենք մենակ ասում։ Մենակ ես լավ աշխատում եմ, չափանիշներ պետք է ունես, դրան համապատասխան է այս մարդը աշխատում։ Այսինքն որ մենք ինչ-որ մեկին կամ պարտիա վճարենք, տան ինչ չափանիշներից լինեն։ Ոնց ես լավը որոշում։ Այսինքն եթե մի համայնքում 10 ծրագիր արել, այդ ծրագրում թերացում չկա, շատ լավ է։ Չէ, եթե մի համայնքում եթե ղեկավարի գլխավորություն։ Կարող է նրա բախտը բերի, նա շինարարական կազմակերպություն։ Այսինքն մյուսին որը բախտ չի բերի, բախտը չի բերի, որ այդ խնդիրները բարձրացնի։ Շինարարականները, վարչական ղեկավարները, չէ, շինարարականները համայնքի աշխատակազմն է վերահսկողությունը եւ պետական կառավարության կողմից ու տարածքային կառավարման նախարարության կողմից է վերահսկողությունը։ Աղարյան մեր տան մոտի աղբյուրը որ ծաղկել է, նա Անդիկյան Ավագանի է եղել։ Աշխատողներին լավ վերաբերվել է, մեր այդ աղբյուրը ընտրի ջուր է գալիս, ծաղկած աղբյուրը քուչերի մեն ինքնաց գալիս է։ Բայց այն մեր տան մոտին է, տիրություն չեն արել, աղբյուրը արել գնացել է։ Այդ է վարչական ղեկավարի գործառույթը։ Վերաբերմունքը, հետևողականություն, մի բան տնա, համայնքի աշխատակազմին ասի, գիտես, ճիշտ է, այսինքն ես ճիշտ թերացում եմ։ Եթե որևէ մի համայնքում սուբվենցիա, որևէ մի բնակավարում սուբվենցիա կա, վարչական ղեկավարը գոնե օրը 5-ից 7 անգամ մտել ու անցնում դառնա։ Ասեն, կարա 10 անգամ անցնի դառնա, կարա 100 անգամ անցնի դառնա, բայց օրինակ կոնկրետ ջրաղադի մասին եմ ասում, կոնկրետ։ Պարոն Հովհաննիսյանն է նստած է, Վանուշը մի հիմա ջրաղբի ջրաղադ որ անում են այդ բանը, մի վակի կողք, մի փոքր ջարդած է, նկարում է, ուղարկում է պարոն Հովհաննիսյանին։ Անկեղծ ասում, ու իմ մոտ է այդ նկարը։ Այնց չի որ որևէ մեկը անտեսում է, կամ նույնը Արաքս գյուղում։ Եթե բան են շարում, գործուն են շարում, նկարում ուղարկում է պարոն Հովհաննիսյանին կամ ինձ, ասում է, սենց խնդիր է։ Հետո մենք եթում ենք։ Այնց չի որ տեր չի Ազարյան, նայ, հիմա անցած անգամ ես, չգիտեմ, մեկը խոսացի, ասի վարչական ղեկավարները քիչ են, գոնե բենզինի փող տալի կամ չգիտեմ, վառելիքի փող տալի։ Բերենք բարձրացնենք, մարդիկ որ պետք է գան, գոնե իմանան այդ պետական բենզինը քշում, չափսան իրանք դնեն։ Բարձ նույն բանն է, Ազարյան, բան չի փոխվել դրանից հետո։ Հիմա ես դրա համար եմ ասում, երկու անգամ բարձրացրեք, աշխատանքի մեջ բան տեսնեք փոփոխություն։ Հակոբ ջան, եթե դու մի բնակչի կամ երկու բնակչի Մի բնակչի չէ, երկու խնդիր է, ոչ թե մի բնակչի։ Խնդիրը նորից եմ խնդիրը դե իհարկե ասել եմ, բայց ես էլ պիտի այդ ունենանք որ տանք անի, եւ մի ամիսը, որ երկու ամիսը ասում ենք, եթե տեղյակ ենք եղել, այն չի որ տրուբել ունեցել ենք, չենք տվել։ Այդպես բան գոյություն չունի։ Իհարկե, չեմ ասել, վաղը չէ մյուս օր, ես այդ գիծը կառուցելու եմ։ Դա ուրեմն ինքն է անդրդ ասել։ Այս երկու օրը, այս երկու օրը կլինի, այս երկու օրը կլինի, 10 անգամ արդեն դիմել եմ։ Բայց անենց Այսինքն մարդը ես ասել եմ, բացատրություն, ժողովուրդ, այս մրցույթը մի մենակ այդ խնդիրը դեռ չի, մենակ Այս էլ եմ ասել, այդ 10 խնդրից մեկն է ինձ հասնում, մնացածները չեն էլ հասնում։ Չէ, ինձ հասնում է, այդ վարչական ղեկավարը ասում է, պահանջագիր գոյություն ունի, որ գրած է այս, ուրեմն Մարիան գնաց, ամեն օր պահանջագրեր բերում դրում է իմ սեղանի վրա, որտեղ ինչ կա, հասկանում ենք ինչն է, հերթականությունով եթում ենք, այնց չի որ որևէ մի խնդիր թողում ենք, չկա տես բան։ Ես այդ հարցին դեռ չգիտեմ։ Իմ առաջարկը հենց է։ Ինչ է։ Ինչից է կախված։ Գնումների խնդիր ենք, էլի, Հասկացա, եթե գնումներից է կախված, օրինակ, գնումներից հնարավոր է ամենաարագ ձևով խմի ջուրը, կամ ժողովուրդին պիտի ասի, մի ամիս տևում է այս, կան տեղեր, կան տեղեր, որ վթարա տեղի ունեցել, մենք ուղղակի միանձով ենք արել, որտեղ հրատապով ենք արել, որտեղ որ այդպես խնդիր է, բայց որտեղ որ գիծը պիտի փոխվի, էդի թողնում ենք մրցույթը, որովհետև հրատապություն չկա, բայց որտեղ վթարա, որ մարդը իրոք ջուր չունի, այո, որտեղ այդպես անում են։ Ասեմ չունեն ջուրը, այսինքն այդ ցեխա ջուրը, լցված խմելու ջուրը չխմեն մարդիկ։ Նշանակում է չունեն այդ թաղը ջուր։ Եթե նման ձևի չի եղել իմ մոտ խոսակցությունները, եղել է, որ դե հիմա այդ եմ ասում, վարչականը լավ աշխատում, թե վատ։ Ինքը բանից ինչ է անունը, երկաթից խողովակաշար է, պետք է փոխվի, որտեղ վթարները շուշու տանում։ Ինձ ներկայացվել է այս ձևով։ Բայց ասել է, որ ջուր չունեն մարդիկ, չեն խմել ջրից։ Չէ, չեն ասել։ Վերջացրեցի։ Ովքեր են դեմ, խնդրում եմ քվեարկել։ Չորսը դեմ։ Վեցերորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատություններում մեկ երեխայի համար մեկ օրվա ընթացքում նախատեսված սննդամթերքի և խոհարարական արտադրանքի չափաբաժնի օրինակելի ծավալը հաստատելու մասին։ Զեկուցող կրթության, մշակույթի, սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի Շանթ Ադամյան, խնդրեմ։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 43-րդ կետով, առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի 2025 թվականի մայիսի 5-ի համար 41 N հրամանով, նպատակ ունենալով ապահովել մանկապարտեզ հաճախող երեխաների որակյալ, բարձր կալորիականությամբ և էկոլոգիապես մաքուր սննդամթերքով համայնքի ավագանին որոշում է հաստատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատություններում մեկ երեխայի համար մեկ օրվա ընթացքում նախատեսված սննդամթերքի և խոհարարական արտադրանքի չափաբաժնի օրինակելի ծավալը համաձայն հավելվածի։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում հրապարակմանը հաջորդող օրվանից և տարածվում է 2026 թվականի հունվարի 1-ից ծագած իրավահարաբերությունների վրա։ Խոսքը վերաբերում է նորմերին, որը գալիս է կառավարության առողջապահության նախարարի կողմից հաստատված։ Մենք ուղղակի նույնը հաստատում ենք ամեն տարվա համար։ Պարոն Ադամյան, կխնդրեի այդ փոփոխությունների մասին։ Փոփոխություն կա, 2025 թվականի նոր հրաման կա, նոր կարգ կա, ըստ որի որոշ սննդամթերք կրճատվել է, որոշը բարձրացել է։ Բայց հիմնականում փոփոխությունը այդքան է շատ։ Հիմնականը հացն է կրճատվել, շեշտը դրված է բանջարեղենի վրա։ Հացը 100 գրամ է ու բոլոր տեղերում էլ ասում էին, որ միշտ ավելանում է, շատանում է, անգամ ինքնակամ նոր գործը չի կենտրոնանում։ Ընդհանուր ավելի առողջ սննդի վրա է շեշտը դրված։ Բացառապես ավել ինչ կա։ Մի բանջարեղենն է հիմնականում ավելանում։ Կրեմային բաներ են, չէ՞, բաներ։ Հա, Ուրիշը տենց մեծ տարբերություն չկա։ Չէ, հիմնականում։ Ովքեր են դեմ, ժողովուրդ։ Դեմ չկա։ Յոթերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին։ Հա, մեկ էլ դպրոցները հիշի, որ տորթերի վերաբերյալ խոսում ենք, որ 10-ից, այն օրը 10-ից ուրիշ դուր են չէ։ Ասեն շնորհակալություն, որ կրան անցած տարի քիչ տորթ էին Ո՞նց եմ ասում։ Անցած տարի շատ լավ տորթ էր, Չէ, արտական, եթե լավ տորթ էր, չէր ասում, ուրեմն մարդ ասել, ուրեմն կապ չուներ, միջոցառման են եղել, դեռ նստած, համայնքապետարանի շնորհակալություն, որ դες ուշադրություն, ասենք, Թող ատեն հայտնեն, բայց թող հայտնեն։ Ասեմ, բոլորն էլ հայտնել են, որ այս տարբերակը ավելի լավ է։ Մեկ էլ ձեր ասածը Նույնը երեխեքի մասով, շատ ես քեզ եմ ասում, որ երեխեքին եմ տանում, եթե նույնը խոսակցություն եղել է, օրինակ, մարդ ասում է, մեր հին գյուղապետը լավ է, ասում, ինչու՞ է լավ է, գյուղապետը սա բողոքում է ոչ մի պատճառ է։ Ասում է, ախպեր, նոր տարուն իմ ձմեռ պապին գալիս էր երեխուն, ամեն ձեր ուրախացնում, ես էլ ոչ մի տեղ իմ երեխուն չէի տանում։ Հասա այդտեղ նվերի ուշադրությունը, այս տարի կարելի է մի ուրիշ ձևի դառնալ, եթե մի երկու հատ ձմեռ պապ աղոտ նվերները անձամբ Բոլորին մենք չենք կարող տենց բան անել։ Բայց լավ, եկեք Ուզում ասեմ, այս լավը, լավը որոնում է ժողովուրդը, հիմա չգիտեմ, ասում են, լավը, Ինչի համար հատկացնելու Չէ, հիմա դասատուները ասած անգամ երևի թե վիրավորանք ա եղել, կամ չգիտեմ, վատ եմ զգացել, որ դա Բայց որպես տնօրեն, որից է մի տարի վատ փորձ է եկել։ Չէ, վատ չի եկել, ուղղակի այս մեկը ավելի հաճույքով Ավելի հաճույքով կերան, ինտեգրատորը տարբեր է դրան, տարբեր ամեն ինչ, հասկացա, 7-րդ Ղեկավարելով տեղական Գումար հատկացնելու մասին։ Ղեկավարելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի և 42-րդ կետով, Արմավիրի մարզի Արաքս համայնքի ենթակայության ներքո գտնվող նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաճախող թվով 860 երեխաների համար ամանորյա նվերներ ձեռք բերելու նպատակով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 2025 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 3 միլիոն 870 հազար դրամ։ Անցած տարի ինչքան ենք հատկացրել։ Անցած տարի 2 միլիոն, եթե չեմ սխալվում, այս տարի դե արդեն ունենք 13 մանկապարտեզ, որը ավելացա, հա, 13 մանկապարտեզ։ Այս պահի դրությամբ 860 երեխա, որից 60-ը նախատեսված է Ակնաշենի մանկապարտեզի համար, դե առայժմ նոր են ավելացել։ Հա, նոր են ավելանալու անգամ ամսի 31-ից։ Ընդհանուր թիվը կազմում է 860։ Անցած տարի ինչքան է եղել։ Անցած տարի հստակ չեմ հիշում, բայց Ինչի համար եմ ասում, որովհետև մանկապարտեզի նվերներից ենք ոչինչ։ Այս տարի գումարը ավելի շատ է։ Հա, այսինքն եթե քանակը բարձրացել է դրանով, հա, Չէ, բարձրացել։ Քանակը բացի Բերեք նորմալ, ես որպես ավանդական ես որ համայնքապետարանը Ղազարյան անորակ ինչ-որ ամենը միացնում Խնդիրը գիտեք որ, 11 գիտեք որն է, որ մրցույթ է։ Սա է Բայց խնդիրը բարձրացել է։ Այս խնդիրները բարձրացել են, 4 տարի Երևում է իդեալական Բայց անցած տարվա ավտոն Ոչ չէ, ինչ-որ կոնֆետ պեչենները, որ ամենը մի հատ բան է, Չի եկել կոնֆետ պեչեն։ Որ օգտվելով առիթից, նախատեսում ենք հոկտեմբերի 31-ին Ակնաշենի մանկապարտեզի բացենք։ Օգտվելով առիթից բոլորիդ հրավիրում եմ։ Այդ օրը հոկտեմբերի 31-ին բացում ենք։ Եթե օրը անկախ մեզանից փոխվավ, ասենք տեխնիկական որևէ բան, ձեզ հավելյալ տեղեկացվի։ Ժամը հստակ է։ Հստակ չի։ Ժամը Բազար ինչ ա փոխվել, բայց այդքան բացվող նոր չէ։ Այդպես բան չեղավ, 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 չեղավ։ Ասեցի, որ հիշեցինք Ակնաշենը։ Չէ, դա մենք Ասենք, օրինակ մեր գյուղի մանկապարտեզն ա բացվել, կամ մի Ձերը վերանորոգվել Նայ, Դա, ես ձեզ ասեմ։ դա բացվել, Արգարիումն ա բացվել, ինչ-որ մի տեղ։ Ոչ մի տեղից 4 տարում ինչ-որ մեկը դրամ էր ստացել։ Ես չեմ սպասում էր, ես որ իմանամ կգամ, Այ, ես ձեզ ասեմ, ուրեմն ջրառատի, եթե ջրառատին ա վերաբերում, ջրառատի մենք, ջրառատի տնօրենին ասել ենք, որ հրավերքը քո կողմից ա լինելու։ Չէ, բա հիմա խեն դուք օրինակ, հիմա Որտեղ ինչ եք ասել, հիմա Ակնաշենի, որ հիմա տնօրենը նոր ա, ոչ մեկի չի ճանաչում։ Խի, մեր ոչ մեկը ճանաչում ա։ Դա ումը չէր ճանաչում։ Չէ, դե ընդհանուր եմ ասում։ Նրանց Մենակ ինչ չի վերաբերում, օրինակ, Տիկին Գայանը ձեզ հրավիրել է Գայանը մեր գյուղի բացմանը։ Չէ, եթե օրինակ համայնքապետարանը վերաբերում, համայնքապետն է ուշադրություն դարձնում։ Էլ եմ ասում, ես որ իմանամ, առանց հրավերի չեմ սպասում, որ մեկը ինձ հրավերի։ Որովհետև ես այս 12 բնակավայրեր Հիշեցի, ասեցի ձեզ։ Մյուս հատվածները չեք հիշել, հա։ Շատ մյուս հատվածները Դեռ չունենք մանկապարտեզ։ Մեր մանկապարտեզի մասին եմ խոսում։ Համայնքից օրինակ համայնքի որ մեկը համայնքի աշխատանքից մեկը բողոքում է, ես վատ եմ։ Երբեք չի, որ ասեն, ես լավ զգամ, ասեմ, հա, լավ ա, լավ չեն աշխատում, պրացիոնիկին կամ Ովքեր են դեմ։ Չունեն դեմ։ Եթե շատ նորմալ, Ութերորդ հարց։ ասում եմ, թողին, լավ։ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Մեծամորի մանկապարտեզ համայնքային ոչ առևտրային կազմակերպության կարիքների համար գույք ձեռք բերելու համար գումար հատկացնելու մասին։ Զեկուցող Շահան Բարդարյան, խնդրեմ։ Հիմք ընդունելով Մեծամորի մանկապարտեզ ՀՕԿ-ի տնօրենի կողմից ներկայացված պահանջագիրը Մեծամորի մանկապարտեզ ՀՕԿ-ի կարիքների համար երկու հատ հեռուստացույց ձեռք բերելու նպատակով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 2025 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 300 000 դրամ։ Իսկ կա չափանիշներ ինչ հեռուստացույց է։ Smart, պարտադիր smart հեռուստացույց միջին չափի։ 55 գույնն է, չէ՞, նախ։ 55 գույն։ Փոքրից մի հատ մեծ է։ Խմբասենյակի համար շատ մեծը պետք չի։ Մանկապարտեզի աշխատողներ ասեն ինչ չափն է դա իրենց երեխեքին տեսողության համար ամեն սենյակ տարբեր է, փոքրամոտիկից են նայում, միշտ փոքր է, եթե մեծ է, բան հեռվից միշտ մեծ է։ Չէ, դրա Դա չափը չտա։ խմբասենյակը Հարցրեք, ասեք, որ ճիշտ է, պահանջագիրը տալիս է, ճիշտ է, գույնը, եղանակը ճիշտ է։ Ովքեր են դեմ, դեմ չկա։ Իններորդ հարց։ Պարոն Սենիկերյան, 9-րդից մինչև 15-րդ հարցերը ձերն է, խնդրում եմ դուք ներկայացրեք ու մենք կդնենք քվեարկության, էլի։ Ներկայացրա էլի, որպեսզի անցածը ուղղակի ինչ ա, միասնավ ասենք։ Հարցերը հիմնականում վերաբերում են հողի օտարումներին։ Նախկինում համայնքի ավագանի որոշումը կայացրել է հողամաս օտարելու մասին, սակայն բոլորիս ծանոթ է, որ ներկայումս հողամասի օտարումները կատարվում են այն սկզբունքով, շուկայական գնարկման սկզբունքով։ Համայնքը հայտարարել է մրցույթ, մրցույթին մասնակցել է մարդ, ՍՊ կազմակերպություն, եկել է հողամասերը գնահատել է, որից հետո հողամասի գնահատումների արդյունքում համայնքի ավագանու որոշման մեջ պիտի փոփոխություն կատարվի, հողամասի գները ավելի բարձրացել են։ Այս հարցերը վերաբերվում են դրանց։ Նաև ներկայիս նախկին վաճառքներին է վերաբերում։ Հա, նախկինում Դե կարող է որոշում փոխեն, հա։ Նախկինում ավագանին որոշումը կայացրել, որ հողամասը օտարի, սակայն չենք օտարել, սպասել ենք գնահատումը լինի, հետո հասկանանք կարիք կա օտարելու, թե չէ, որովհետև կարող գնային տարբերություն լինել։ Կոնկրետ այս հողամասերի համար գնային տարբերություն է եղել, նորից դրա համար ներկայացնում եմ ձեզ հաստատման համար։ Դրանից առաջ բաների եղել է, որ եկել են գնահատել են։ Չէ, Այս տարի առանց գնահատման չենք օտարել, հունվար ամսից։ Մենք որ կանգնալ աճուրդները, դա Դրանից հետո չենք օտարել, բոլորը գնահատում են, հիմա այս դրանից առաջվա չի գնահատել, որը որ հաստատել ենք, օտարել ենք։ Հա։ Եկա Նայած հողի մեջ։ Այս վերջին հողը ինչքան է պարոն աճուրդը մեր մոտի։ Ինչով։ Այդ ֆաբրիկայի հողը ինչ է, 100 միլիոն ճիշտ է լսել։ Պարոն ջան, չեն առել։ Ասում են 100 միլիոն փող է տվել։ Ուզում էին տային, չեն տվել։ Չտվեցին, թե ձեռքը չգնաց տային, թե Այդ իրականում ես էլ ջրարկում։ Այսինքն աճուրդը հելել է մինչև 105 միլիոն, հա։ Իսկ ո՞վ էր 105 միլիոն տվել, եթե կա։ Գաղտնի չի։ Ճիշտ է, ասենք, կա, ուզել են։ Չէ, հրապարակային չէ, Մի քանի հատ մասնակից են եղել, մի մասնակից էլ չեն եղել։ Չէ, չէ, Չասած աչի։ Ասա, ալո, ոնց է, հարգելի ավագանին, հատ-հատ կարդա, թե ոնց է։ Նախկինում միանման են բոլորը, նախկինում տարբեր է, նախկին, ուրեմն Ես այս համակարգային ասեմ, մնացածը դուք որոշեք, հատ-հատ ասեմ, թե չէ, բոլոր հողերը բարձրացել են արժեքով, ձեր կոնկրետ տոկոսով չեմ ասում, որտեղ չեմ համեմատել, կոնկրետ հողերի մասով կարող եմ ասեմ, որ ինչքան է թանկացել։ Կոնկրետ 9-րդ հարցին վերաբերողը նախկինում ավագան կողմից հաստատվել է 1 միլիոն դրամ, ներկայումս 1 միլիոն 400 հազար դրամ, 400 հազար դրամ հաստատել է կոնկրետ 9-րդ հարցը 2025 թվականի։ Ախպեր, ներկայացվել է կողմին, որ էս ինչ գնա, օրինակ, չգիտեմ, կադաստրային արժեքը էսքան դնենք, ասում են, դրեք, մենք գումար չենք անում։ Չէ, չէ, ամեն ավագանում առաջարկում է այս հողամասը օտարել այսքան արժեքով։ Հասկացա՞ք, այսինքն էլի դրվել է Այսինքն մենք այդ դրել ենք մենք 45-ից բարձրացել է։ Հասկացա, Հիմա իրանք օրինակ կադաստրային գինը 1 միլիոն է, ես դնում եմ 1 100 000, մենք ասում ենք Հա, մեկնարկային գինը, այսինքն այդ գինը մենք ենք դրել որոշել, որ այս գնով ծախում, այս գնով ծախում։ Առաջարկը եղել է, մենք հաստատել Որոշել ենք հողամասը օտարենք աճուրդային կարգով, աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին որոշել ենք 1 միլիոն դրամ։ Հասկացա, այդ հարցը է, որ ասես որոշել ենք, այդ հարցը մենք մեր չենք որոշել, մեր կազմը չէ, այսինքն եղել է կադաստրային գին, պլյուս մի քիչ էլ ավելով Հա, հիմա հիմա փոփոխություն անենք։ Շուկայական ճիշտ է անում։ Եթե 9-րդ հարցը Մի հոգի կար, կարող եմ անել, 3 հող էր արել 4000 մետր, 2 միլիոն հիշում ես, այդ խոսակցություններում կար, միլիոն կեսի դրի, բողոքում էր ասում, Բայց որ 50,000 դոլար պետք է։ Ասի միլիոն կեսը սառը է, 2 միլիոն նստել է, ասի 5 միլիոն տալիս եմ ծախսած այդ հողը, ասում չէ։ Բա ինչ է ուզում դրի անել։ Որտեղ ճիշտ է անում որ գնահատում, որտեղ սա ճիշտ կլինի գնահատել, այսինքն ամեն ինչ չկա։ Հարցի հետ կապված հարց չունենք, մյուս հարցը քննարկենք, ներկայացնենք։ Որ, այսինքն, եթե սա միանման է, Սա Ղազարյան թանկացել է, պարոն Ղազարյան։ Միանման է, բայց ինձ համար դժվարություն չի կարող Չէ, եթե միանման է, հիմա չէ։ Հետո առանձին ասի, ինչքան է։ Ասել, ծանոթացնեմ։ Կոնկրետ չեք իմանում, որ հողերի մասին։ Չարժան սա։ Լուսագյուղ Ուղարկածների մեջ կա։ Ժամանակ չունենք, դժվար։ Անցնում են մեր մոտ կլնդից կախել են ստեղ։ Որ սա։ Ահա։ Ճանճը դզում է։ Քաղաքան մյուս տարին դա սենյակ սարքում։ Լուսագյուղ գյուղում գտնվող հողամասը 1450 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակությամբ վարելահող է։ Գնահատվել է 990 000 դրամ։ Նախկինում 2025 թվականի համար 20 որոշումով որոշվել էր օտարվել։ Հիմա ավելի գինը բարձրացել է։ Լուսագյուղ 500 670, եթե չեմ սխալվում։ 11-րդ հարցը նորից Լուսագյուղում մի քանի հող ունենք իրար կողք, նմանատիպ հարցը 1531 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակությամբ վարելահող է։ Գյուղատնտեսական նշանակությամբ վարելահողը գնահատվել է աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին 1 միլիոն 40 հազար դրամ։ Այսինքն, ուզում ասեմ, Լուսագյուղի տարածքում էլի հողի կատեգորիայի կապված գնահատողների գինն է տալիս, առաջին Եթե այսինքն, եթե օրինակ վարելահող է, երկրորդ գիծը կամ երրորդ գիծը, նույն գինն է։ Չէ, չէ, չէ։ Ես ասել եմ, շուկայական արժեք է գնահատում մոտավոր։ Այսինքն առաջին գիծը կարող է 3 անգամ թանկ գնահատի երկրորդ գիծը։ Կադաստրային արժեքը, կադաստրային արժեքից ցածր չի կարող լինի, ինքը մոտեցված շուկայական, մոտեցված շուկայական գինը չի։ Ասենք ճիշտ է, որ շուկայական գինը հաստատ այդ գինը չի։ Շուկայի գնահատման մեթոդ կա, դրանք կոնկրետ չեմ տիրապետում, չեմ մասնագիտություն է, բայց հիմնականում հաշվի առնվում է, թե ինքը որ վրա գտնվում, ճանապարհից ինչքան է հեռու, իր կադաստրային արժեքը ինչքան է ու ինչի համար է հնարավոր տնօրինել հողամասը։ Մինչև 12-րդ հարցին։ Անցի, ընդհանուր քննարկում։ 13-րդ հարցը էլի Լուսագյուղ գյուղում է գտնվում, 1300 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակությամբ վարելահող է, գնահատվել է 900 000 դրամ։ Նախկինում ունեցել ենք 2025 թվականի համար 22 որոշումը, որը ուժը կորցրել ենք ճանաչում 16 հոկտեմբեր 2025 թվականի որոշումով։ Ժամանակ ինչքան է գնահատվել։ Այսի 650, եթե չեմ սխալվում, մոտ Հա, մի երկու հատ տարբերություն։ Այսինքն թանկ է։ Այսինքն կան գյուղեր, որ այն դրացի մեր որոշացի չափեր ա եղել, գնահատողը այդ նույն թիվն ա տվել կամ մի քիչ ցածր կամ մի փոքր բարձր։ 13-րդ հարցը վերաբերում է Արաքս Ջրարտի գյուղի վարչական տարածքում գտնվող 1053 քառակուսի մետր բնակավայրի բնակելի կառուցապատման հողամասին, որոշվել է հողամասը օտարել 1 միլիոն 500 հազար։ Այն հետևայ։ Անցնեմ 14-րդ հարցին։ Արտինը գյուղում գտնվող 1964 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակության այն հողատարածքը մեկնարկային գին որոշվել է արժեքը 900 հազար դրամ, ըստ շուկայական գնահատման։ Որ 5-րդից մինչև 14-րդ հարցերը, ովքեր են դեմ։ Դեռ չկա։ 15-րդ հարց, խնդրեմ։ Ջրարան գյուղում 04.085.0065 կոդով կադաստրային ծածկագրով հողամասը սպառմամբ հաշվարկվել է որպես քաղաքացու սեփականություն, սակայն ինքը համայնքային գույք է, համայնքային հողամասի վրա բնակիչը սարքել է բնակելի տուն, տնօրենում տիրապետում է։ Հիմա ցանկանում է հողամասի հետ միասին ինքնակամ կառույցը առնել։ Հողամասի համար դրա համար սուբյեկտի փոփոխության մասին որոշում ենք ուզում կայացնել։ Գառնիկինն է էս։ Հա։ Հա, Վադիտի Այսինքն գառնիկը 990 քառակուսի մետր համայնքային հողի վրա, Իրանց հողն է, գյուղական հող տուն է։ Փոխանցվել է համայնքին։ Հիմա շենքը սեփականությունն է, չէ՞։ Համ հողը, համ շենքը սեփականություն չի ուզում, հողամասը շինության է 900 քառակուսի մետրին հողամասը։ Գնահատում ինքնական կառույցի համար ինքը որպես նախապատվության կարգով ուղիղ առնում է, շինության փողը վճարում է, հողամասի փողը վճարում է։ 5 քառակուսի մետրը 1221 դրամով առնում է։ Չէ, շինության գումարը առանձին է, եթե չեմ սխալվում, ջրառաքում 3627 դրամ։ Իրենցը ոնց որ հասարակական է, իրենցի արժեքը մի քիչ ավելի բարձր է։ Շենքը, բայց ինքը մեջ Հա, բայց հողն էլ է առնել։ Չէ, բայց այդ կապ չունի կիսակառույցը թե ինչ է։ Շինության արժեքը։ Շինության արժեքը։ Կիսակառույցը Կիսակառույցը։ Շինության արժեքը։ Մի հատ հիմք է թափած լինի, հիմք։ Մի հատ հիմք է թափած լինի, նույնն է Տարբերություն կլինի, բայց համարյա Դե ի՞նչ կարամ այդ նույն ձևով մարդիկ իրեն առնեն, Հա, ուղղակի նրա համար նպատակային նշանակության փոփոխման կարիք կա, այսինքն բնակավայրի հողը, այն հողամասի 60 հոդվածի հողը, նրա համար նախ պիտի մենք նպատակային նշանակությունը փոխենք, հետո նոր կանենք նույն սկզբունքով ոնց որ էս ենք կատարել, նույն ձևով ենք կատարել։ Հա։ 15-րդ հարցը, դեմ մարդ կա։ Չկա։ Եվ չէ, չէ, էդի երբ որ անցել էր արդեն ավականով, էդի էս այդ փոփոխությունները, այսինքն սրանից հետո մինչև չգնահատվի, ավականու նիստի չի դրվել։ Այո, կարող է գնահատվի, նոր դրվի ավականու նիստի։ 16-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Արտիմետ գյուղի դպրոցի շենքի կառուցման աշխատանքներին նախնական համաձայնություն տալու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, շրջակա միջավայրի ազդեցության գնահատման և փորձաքննության մասին օրենքի 16-րդ հոդվածի երրորդ մասով, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի նոյեմբերի 19-ի 13:23 որոշման 28-րդ կետը, 2025 թվականի հոկտեմբերի 3-ին կայացած առաջին հանրային քննարկման արձանագրությունն, ինչպես նաև Արաքս համայնքի ղեկավարի առաջարկությունը, տալ նախնական համաձայնություն Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Արտիմետ գյուղի դպրոցի շենքի կառուցման աշխատանքներին։ Ուրեմն առաջին լսումը կայացել է դպրոցում, բոլորը կողմ են եղել, և շատ լավ առաջարկ կա, որ նոր դպրոց կառուցվի, բայց հին դպրոցի տեղում, այսինքն մեկ կամ երկու տարի դպրոցի ինքը ուրիշ բնակավայրից տեղ չունի։ Ջրառատում տեղ կար, օրինակ, ջրառատում տեղ կար, Արաքսում Ջրառատում տեղ կար, ջրառատում էի ուզում նախօրոք քանդեի ոնց նայել։ Այսինքն հիմա հիմա ասել է, այգին լավ է։ Հիմա օրինակ Թե Ջրակինը կամ Բյուսակինը կամ Հայկաշենը։ Դրանք Հայկաշենը լսում է դա։ Հայկաշենը Հիմա մեկ փոքր դպրոցների հետ է, բանա ինքը քաղաքաշինությունն է, չէ՞, ճիշտ եմ ասում, պարոն Հովհաննիսյան։ Քաղաքաշինությունը մեկն է, առաջնահերթություն տանք, էլի, ասենք մենք որպեսզի վթարային Բան չասի։ Ովքեր են դեմ, որ Արտիմետում նոր դպրոց կառուցվի։ Շնորհավորում եմ արտիմեցիներին, նախնական համաձայնություն տալու մասին, սրանով ավարտեց մեր հավաքական նիստը, շնորհակալություն բոլորին։